Փորձարկում եմ KFC Fast Lunch Box-ը նոր Cheese Chef burger-ով։ Ուրեմն կոմբոյում ունենք ստանդարտ ֆրի, կետչուպով, կոլա, բնականաբար 3 հատ կծու թևիկ ու իհարկե նոր chef burger-ը, Cheese Chef burger, ժողովուրդ։ Արդեն զգացում եմ, որ ինքը cheese chef burger է, որովհետև պանիրը տենում եք ոնց է իրա միջից ծորում, բայց էսի հելը չեմ փորձել։ Չէ, ժողովուրդ, փոշմանեցի, սկզբից всё-таки էսի կուտենք, որովհետև սենց նայում եմ պաներին, ուզում եմ ուտեմ։ Դե փորձենք։ Ընդհանրապես ժողովուրդ, ես շեֆ բուրգեր շատ եմ սիրում ու շեֆ բուրգերը իմ համար 10-ից 10 էր սենց թե նենց, բայց էսի ես կգնահատեմ 10-ից երևի թե 15, որովհետև էսի սովորական շեֆ բուրգերն է պլյուս թույն պանրային համ։ Փաստորեն այստեղ ոչ միայն սովորական պանիր է, նաև պանրային կոտլետ ունենք ու համը սենց միայն տիպի հավեսով սենց հագեցնում է։ Բուրգերին բարեհաջող հրաժեշտ տվեցինք։ Կծու թևիկներ, կծու թևիկները ինձ թվում է չարժի գնահատել, դուք կարաք կոմենտներում գնահատել կծու թևիկները KFC-ի, ուղղակի պետք է ուտենք էսի։ Մի խոսքով ժողովուրդ, բոմբ կոմբո է, արժեքը 2900 դրամ, գնահատում եմ 10-ից 10, դե բուրգերը 10-ից 15 եմ գնահատում։ Անունն էլ Chef Burger Cheese Fast Lunch Box, անպայման փորձեք, հաստատ չեք փոշմանի։